խնդիրը լուծել եւ Նիկոլը ամեն դեպքում հասկանալով, որ դա վերջակետն է լինելու, զիջումների չգնա, մեկը այդ ռազմական էսկալացիայի վտանգը եւ գործողությունների վտանգը կա, քանի որ բազմիցս Ալիևը եւ Էրդողանը հայտարարել են, որ այդ միջանցք կոչեցյալը ամեն գնով իրենք բացելու են եւ դա իրենց մեծ ընդհանուր շատ մեծ ծրագրի մեկ մասնիկն է, որը պետք է իրականություն դառնա։ Այս փակուղային վիճակից դուրս գալու միակ ելքը, միակ լուծումը, որ կա, Հայաստանում իշխանափոխություն, այսինքն միայն այդ դեպքում է, որը կարող է շատ հստակ ուղերձ հղվել, կարող է հստակ ուղերձ հղել Ադրբեջանին, որ Հայաստանում իրավիճակ է փոխվում, որ նոր իշխանություններ են գալիս եւ այս նոր իշխանությունների հետ դու չես կարող սպառնալիքների լեզվով խոսալ, նաեւ ռազմական գործողությունները քեզ արդյունք չի տալու եւ այդ երկու ճանապարհները փակ լինի, այդ ժամանակ է, որ Ադրբեջանը եւ Թուրքիան պարտավորվելու են իրենց ախորժակը սահմանափակել եւ տրամաբանության դաշտ վերադառնալ եւ խոհեմության դաշտ վերադառնալ եւ փորձեն ճիշտ եւ արդարացի։